Բարի լույս, բարի լույս, սիրելի ժողովուրդ ջան, հուսով եմ լավ եք։ Առավոտվա ժամը 8:10 ա մեր մոտ։ Եկել եմ բնության գրկում, սիրում եմ բնությունը, եկել եմ բնության գրկում, սուրճ վայելեմ, մի քիչ լավ ժամանակ անցկացնեմ, ֆիթնես անեմ, ասի մի քիչ էլ ձեր հետ կիսվեմ, ժողովուրդ ջան։ Այս ա, մարդիկ ստեղ ֆիթնես են անում, սպորտով են զբաղվում, առողջությունով են զբաղվում։ Այդ ա, ասի, ես էլ ձեր հետ մի քիչ զրուցեմ, կիսվեմ։ Սուրճս, ամեն ինչս հետս բերել եմ բնության գրկում, սիրում եմ։ Բնությունը շատ եմ սիրում, բնությունն էլ ինձ է սիրում, ժողովուրդ ջան։ Տենում եք ինչ լավ տեղ է։ Հետևը բնություն, դեմը լիճը, հրաշք տեսարան է։ Այսօր երեկոյան կհանդիպենք, կնվագեմ, կերգեմ ձեր համար և նաև հարցեր կլինեն, ժողովուրդ ջան, համեցեք։ Երանի դուք էլ ստեղ լինեիք, միասին իրար հետ սուրճ խմենք և այս հրաշք բնությունը վայելենք։ Արդեն ցուրտ է, այդ շոգերը մեր մոտ անցան այդ էտապը, ցրտերը սկսվել է արդեն։ Տես արդեն սպորտիվկով եմ, առավոտ գիշերով, առավոտ շուտ է, նու 8:10 է։ Մարդիկ մարզվում են։ Հուսով եմ ձեզ դուր է գալիս։ Հրաշք տեսարան, ժողովուրդ ջան։ Ափսոս, ստեղ չի թույլատրվում խորոված սարքել, թե չէ խորոված կանենք, բայց ուրիշ տեղեր կան խորոված անելու համար, կգնանք, մի օր էլ կգնանք այնտեղ խորոված սարքելու, ժողովուրդ ջան։ Լավ եղեք, լավ մնացեք, Աստծով եղեք, ժողովուրդ ջան, կհանդիպենք, էլի վիդեոներ կանեմ, լավ տեղեր կգնամ և կհանդիպենք էլի, Աստված ձեզ պահապան, լավ մնացեք, Հիսուսը բոլորիդ պահապան, ժողովուրդ ջան, բոլորիդ սիրում եմ և հարգում եմ։ Առայժմ լավ մնացեք։